Օթանավում գտնվող անձանց կողմից օթանավի հրամանատարի կարգադրությունները չկատարելը առաջացնում է տուգանքի նշանակում 100 000 դրամի չափով։ Օթային տրանսպորտով վտանգավոր առարկաներ եւ նյութեր փոխադրելու կանոնները խախտելը առաջացնում է տուգանքի նշանակում քաղաքացիների նկատմամբ 100 000 դրամի չափով եւ պաշտոնատար անձանց նկատմամբ 1 միլիոն դրամի չափով։ Օթանավից լուսանկարելու, կինոնկարահանելու եւ ռադիոկապի միջոցներից օգտվելու կանոնները խախտել առաջացնում է նախազգուշացում, իսկ կրկնվելու դեպքում տուգանքի նշանակում 100 000 դրամի չափով։